համ իսկոս, ուսմին էտ ձիրլիս ձին սախութարի շույլիս սոնդկանց։ Մա շե ինձլեպա, մեն խվալ արձվիր, ռա մողթամե, շե միտվալ էբի խոմուկո ունախի, իմա դրաղատքո, մինց բունդովան պրագմենտ էվ սացխովսան, իմատ, ամա, մինց պիրուվալդ, պոտոզ են ուղիս, գախսողդս, շույ ոշենի պեսու է, արդայույից խովիսի գորիս, ամ կեխանատ մուտամի խավում թեսու է լիդա, մոսավալի, թուարմովի դա իշրով, թես նուտայեցեմ, Նուվա իշ է եմ սլուշին տույս բուտ ես դու էր թխիլմայինց ջուարսարեցմ է գզաս դատուկ է բիխովոտիս մրուտ ես սխոյշի, վեր աստրոսի բողնի մարդանց, դու սակութարի արգավ սիմարդլի գախսոտիս, կասաճերի թարմու գելխինոս, դատքպի, ուսքիրը գամչերու ալեզմաս, նում այն դոմ էպ խելվասը բոբոքարս ռոմ, սվաշի, կասուլթ ոջախ էպի խալդ իմ, մենավ էսաց չեմ էպր գոգող խավս, խշիրադիարեց մի մաշի մարտոմ, շույլեպս կարդուլի ուղղեր են առան, կեղանան առազդրուս, առավիս կոմողդի շեն ուբրալով պոետի համար։